Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, եւս անդրադառնալու եմ կրթական հիմնախնդիրներին, քանի որ խոստացել եմ այսօր նաեւ ուսանողներին, որ այս հիմնախնդիրներին ավելի մանրակրկիտ պատգամավորին ընձեռնված այս հայտարարության հնարավորությունը պետք է օգտագործեմ եւ մի քանի խնդիրների այս կարճ ժամանակահատվածում այնուամենայնիվ անդրադառնամ։ Նախ համավարակի պայմաններում խոսելով տարբեր միջոցառումներից, տարբեր իրականացրած ծրագրերին զուգահեռ մենք պետք է նայենք դրանց արդյունավետության հետ կապված, որովհետև այն ծրագիրը, որը որ հասարակությանը ներկայացվեց որպես 14-րդ միջոցառման ծրագիր, ըստ էության իր նպատակին չծառայեց, եւ այսօրեական բազմաթիվ հորդորների եւ ուսանողների կողմից բարձրաձայնած այն խնդիրը, որ ուսման վարձերի մասով խտրահարույց է դարձել, պրոբլեմատիկ է դարձել, մարդիկ չեն կարողանում իրենց վճարները իրականացնել, հասկանալի պատճառներով, որովհետև աշխատանքից նրանց ծնողները, նրանք զրկված են եղել, այսօր Հայաստանի Հանրապետությունում ինչպիսի քաղաքականություն է վարվում։ Ուրեմն այստեղ տարբեր թվեր հնչեցին, ուրեմն միջև 200 000 դրամ մասնագիտություն կա, որ ուսման վարձը ներկայիս պայմաններում բարձրացել է։ Ժողովուրդ ջան, հիմնավորումը ո՞րն է։ Ինչ որ մեկը կհիմնավորի, ի՞նչ դրդապատճառներից ելնելով են ուսման վարձերը Հայաստանի Հանրապետությունում տասնամյակներ շարունակ բարձրանում։ Անտրամաբանական, ինչի հետ է այս համեմատությունը դրվում։ Այս համատեքստում, այս համեմատության մեջ նաև ուզում եմ մատնանշել, որ օրենսդրական նախաձեռնությունն եմ ունեցել ուսման առաջադիմությունը խրախուսելու, գերազանց առաջադիմությունը խրախուսելու օրենսդրական նախաձեռնության, որտեղ հստակ նշում ենք, որ պետք է կրթաթոշակները եւս էվոլյուցիա ապրեին։ 1999 թվականին Հայաստանի Հանրապետությունում կրթաթոշակ է սահմանվել 5000 դրամի չափով ուսման առաջադիմության համար։ Այդ ժամանակահատվածում կրթաթոշակը ուղիղ համեմատության մեջ է եղել նվազագույն աշխատավարձի։ Ժողովուրդը 21 տարի անցել, այդ ուսման վարձերը 20 անգամ վերանայվել է եւ բարձրացել է։ Կրթաթոշակը ինչ որ մեկը չի ուզում վերանայի։ Երկրորդ անգամ եմ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկել եւ բյուջեում արդեն իսկ առաջարկություն եմ արել, որպեսզի կառավարությունը վերանայի իր մոտեցումները։ Այս օրվա դրությամբ զեղչերի համակարգը բացակայում է։ Ուսման վարձերը, բուհերը պարտադրում են, որպեսզի ուսանողները առաջի կիսամյակի կամ փուլային տեսքով ամսվա կտրվածքով վճարումներ իրականացնեն։ Ժողովուրդ ջան, այսօրվա դրությամբ 5300 ուսանող արդեն դիմել է կառավարությանը իրանց անվճարունակ լինելու հանգամանքով պայմանավորված։ Իրատեսական ծրագրերը պետք իրականացնել, իրական քայլեր եւ գործողություններ իրականացնել։ Այսքանով ամփոփենք մեր աշխատանքները, կհանդիպենք վաղը ժամը 10:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար։